Հրապարակ թերթը գրում է պետեկամուտների կոմիտեում վերջին օրերին բարեվարկության քննությունների փուլ է եւ բոլորը աշխատակիցներն ու պաշտոնյաները փորձում են առավել զուսպ լինել, թաքցնել իրենց կապերը։ Այս համատեքստում խնդիր կա կոմիտեի ամենակարևոր վարչությունում՝ մաքսանենգության դեմ պայքարի գլխավոր վարչությունում։ Այս վարչության պետը Ազգային ժողովի նախկին պատգամավոր ՔՊԱ-ական Երջանիկ Հակոբյանն է, նրա տեղակալը Գոռ Մարգարյանը Հակոբյանի քավորն է։ Նրանք ջանում են թաքցնել իրենց կապը, որպեսզի բարեվարկության քննությունից չկտրվեն։ Գրում է թերթը։ Իրավունք թերթը գրում է ՔՊԱ-ականները մտերիմ շրջապատում գլուխ են գովում, թե Գյումրու ավագանու առաջին նիստը հարամելու լավ ծրագիր ունեն։ Թե ինչ ծրագիր է վերջիններս չեն գաղտնազերծում, բայց վստահ ասում են ապրիլի 16-ին կգործարկվի պլան B։ Գրում է թերթը։ Իրավունք թերթի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը վերջնականապես հանգել է այն եզրահանգման, որ Վարդան Ղուկասյանին պետք է կալանավորել։ Սակայն այս փուլում, քանի դեռ բոլորի ուշադրությունը կենտրոնացած է Գյումրիի վրա, այդ քայլին խուսափում են գնալ։ Կսպասեն մինչև ընտրվելը 1 ամսվա չափ կանցնի, ուշադրությունը կսկսի թուլանալ, այդ ընթացքում Վարդան Ղուկասյանը իհարկե կհասցնի աչքի ընկնել եւ արդեն կգա կալանքի ժամանակը։ Սակայն խոսքը Վանաձորի սցենարը մեխանիկորեն կրկնելու մասին չէ։ Կալանավորելով Ղուկասյանին կսկսեն ակտիվ աշխատել նրա թիմից մի քանիսին հրաժարական պարտադրելու վրա եւ այդ ընթացքում առաջ եկողներին կփորձեն վերբով կանել եւ օրակարգ կգա Ղուկասյանի հրաժարականի եւ ՔՊԱ-ական քաղաքապետ ընտրելու տարբերակը։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Փաշինյանը Սյունիք այցի ընթացքում ջերմ ընդունելության է արժանացել երբեմնի ընդդիմադիր համայնքապետերի կողմից, թե ԿԱՊԱՆ-ի ղեկավար Գևորգ Փարսյանը, թե Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը, թե Քաջարյանի Մանվել Փարամազյանը սկզբից մինչև վերջ ուղեկցել են վարչապետին, իսկ ուրբաթ երեկոյան ԿԱՊԱՆ-ի Քարավան ռեստորանում մասնակցել ճաշկերույթի, որին ներկային եղել նաև մարզպետը, տեղակալները, սյունեցի ՔՊԱ-ական պատգամավորները, համայնքապետերը։ Ռեստորանում մնացել են մինչև ուշ գիշեր, ապա վարչապետին ճանապարհել են Մեղրի, որտեղ նա կնոջ հետ գիշերել է Ցենտրալ հյուրանոցում։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է այսօր արցախցիների կոնսուլտացիաների վերջնաժամկետն է։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ հանդիպումից հետո, երբ պարզեցին, որ Հայաստանի կառավարությունը չի պատրաստվում արցախցիների պահանջները կատարել, Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը հայտարարեց, որ քաղաքական հասարակական շրջանակների հետ կոնսուլտացիաներ են սկսում, որից հետո կհրապարակեն իրենց անելիքների ճանապարհային քարտեզը։ Տեղեկություններ կան, որ խորհուրդն այսօր կհայտարարի մեծ հանրահավաքի մասին։ Ըստ նախնական քննարկումների այն նախատեսում են կազմակերպել ապրիլի 23-ին, ցեղասպանության ողջակոչման նախորդ օրը։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Հայկ Սարգսյանի եւ նրա եղբոր Նաիրի Սարգսյանի հետ 2017 թվականին վիճաբանած Արթուր Այվազյանը մանախը արդարացվել է դատարանում։ Ստացվում է, որ Փաշինյանն ու նրա թիմակիցները քաղաքացի Արթուր Այվազյանի մանախի գլխին սարքել էին, բողոքել նրա դեմ, թե բռնություն է գործադրել իրենց նկատմամբ։ Գրում է թերթը։